Ինքը քեշ դեր հավաքվենք մի հատ նախ սկրինանենք 1000 տարի է տանկի օնլայնում սկրին չեմ արել օյ օրը սարեմ ֆան հանդիպում նարա 1000 տարի մանը Քել գնացինք գնա կամած կամած ընկնում եմ ոնց դավայ յե Всё եկան ինտենսիվ ջանի չի ախպեր ես լնեմ էլի վերևը ես պապան եմ ասում եմ ես պապան եմ այբա կարաք սկրինանեք 1970 1970